Հյուսիս-հարավի շինարարությունը շատ հաջող ընթանում է, Ագարակ Քաջարան հատվածի։ Առաջիկայում մենք կսկսենք նաև Քաջարանի թունելի շինարարությունը, հաջորդիվ տեղի կունենա արդեն Բարգուշատի թունելի շինարարությունը, որի շուրջ պայմանավորվածություն ենք ձեռք բերել Ֆրանսիայի մեր գործընկերների հետ։ Եվ հյուսիս-հարավ պետք է շարունակի մնալ մեր առաջնահերթ նախագծերից մեկը, քանի դեռ այն ամբողջությամբ իրագործված չէ։ Ջրամբարների հետ կապված մեր նախագծերը պետք է լրջորեն մենք արագացնենք, որովհետև էլի մեզ համար բարդ և անծանոթ թեմա է նախորդ շրջանում, այդպես կարծում եմ պատշաճ նախապատրաստվել ենք արդեն, որպեսզի արդեն սկսենք իրագործումը և ժամանակ չկորցնենք։ Ես ուզում եմ անկեղծ ասել, որ ես մեր ֆինանսական հնարավորությունների հետ կապված չունեմ մտավախություն, որովհետև առաջիկայում ակնհայտորեն և անկասկած Հայաստանը մեծ ներդրումային ակտիվություն է լինելու, TRIP նախագիծը իր հետևից, ինքը արդեն միլիարդանոց ծրագիր է, բայց իր հետևից բերելու է նաև նոր միլիարդների ներհոսք, և մենք այստեղ պետք է ավելի վստահ լինենք։